Սինանյան, քանի որ Հայաստանում նախընտրական շրջան է, լուրեր են պտտվում, որ որոշ երկրներում, ընդ որում հատուկ ծառայությունների ներգրավմամբ, մեր սփյուռքին փորձում են օգտագործել Հայաստանի դեմ, քաղաքացիություն ունեցող անձանց մասին է խոսքը, Հայաստանի քաղաքացիություն ունեցող, բայց սփյուռքում ապրող։ Այս կապակցությամբ հանձնակատարի գրասենյակը ինչ որ գործառույթ ունի, կապերի, իրազեկման և միգուցե նաև մարդկանց հետ շփման, չգիտեմ, հանձնակատարի ինստիտուտի միջոցով այս հարցերին հաղորդակցվելու և փորձելու ինչ որ կերպ կառավարելի դարձնել իրավիճակը, որովհետև շատ մտահոգիչ են թե մեր ԱԴЦ-ի հայտարարությունը և թե արտաքին հետախուզության ծառայության հայտարարությունը և թե նաև այդ մամուլում տեղ գտնող տարբեր լուրեր, որոնք պաշտոնապես հաստատված չեն, բայց շատ տագնապալի են։ Շատ լավ հարց տվեցիք։ Ուրեմն մեր վերջին 2-3 ամսվա աշխատանքը կոնկրետ Ռուսաստանի Դաշնության հետ ցույց է տալիս, որ այնտեղ այսպես պարալիզացված վիճակ է համայնքային մակարդակով, որովհետև կոնկրետ այսօր թեկնածու չի հանդիսանում, որովհետև ես չգիտեմ հնարավոր է ինքը թեկնածու լինի թե ոչ, բայց կոնկրետ մի խմբակցության հետ, խմբավորման հետ, այո, մի խմբավորման հետ առնչվող մի անձնավորության հետ կապված հեղինակավոր համայնքային այսպես անձինք ակտիվ, շատ ակտիվ և ագրեսիվ քաղաքականություն են տանում, աշխատանքներ են տանում, բոլորի հետ կապնվելով, բոլորի վրա ճնշում բանեցնելով և կոնկրետ բաներ են առաջարկում, կոնկրետ բաներ են ուզում, և սա ազդում է մեր այնտեղ աշխատելու հնարավորությունների վրա էականորեն, որովհետև մարդիկ վախեցած են, անկեղծ ասեմ, մարդիկ մի տեսակ սպասողական վիճակում են, ասում են՝ մի քիչ չենք ուզում գլուխներս շատ բարձրացնենք, որովհետև հիշեք, որ Ռուսաստանը ի վերջո յուրահատուկ երկիր է, եթե մեկը այնտեղ տենց աշխատանք է տանում, նշանակում է իրենց թույլատրվել է այդ աշխատանքը, բայց չեմ ուզում ավելի շատ բան ասել, բայց սենց մի վիճակ է և մեր կարողությունները այդ վիճակի վրա ռեակտիվ ձևով ներազդելու սահմանափակ են, բայց ընդհանրապես այդ ռեակտիվի աշխատաոճին չենք էլ հավատում։ Մենք հավատում ենք, որ երկար, գիտեք ինչ, երիտասարդական ֆորում, օրինակ, եթե մենք հավաքում ենք 800 երիտասարդ սփյուռքից ու այդ 800 երիտասարդից 350-ը Ռուսաստանի Դաշնությունից են, աշխատանք արդեն արված է, որովհետև այդ երիտասարդները չեն տրվելու որևէ ճնշման, չեն անելու որևէ հակապետական քայլ, այդ մարդիկ արդեն առողջ միջավայրում են։ Ես չեմ ասում քվեարկելու են այս կամ այն խմբի օգտին, բայց ուզում եմ ասեմ, ճնշումների և ազդեցությունների զոհ ավելի քիչ հակված են լինելու։ Այսպես ենք մենք աշխատում մարդկանց հետ, որովհետև այս պահին մարդիկ շատ զուսպ են և զգուշավոր։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Երիտասարդներին խնդրեմ նաև մեզ ինֆորմացիայով կիսվել, եթե նմանատիպ դեպքեր, հաշվի առնելով, նորից եմ ասում, որ իրանք ամենաակտիվ շրջանակից են, ուրախ և շնորհակալ կլինենք, որ Հայաստանի Հանրապետությունում քրեորեն պատժելի արարքների վերաբերյալ մեզ տեղեկատվություն տրամադրեք։ Համայնք, մեր հայկական համայնքների, համայնքային կառույցների ու եկեղեցու ներգրավվածության մասին լուրերը, այսինքն մեր բան, ինչ որ հայերի միություն, հայկական միություններ, ոչ թե դրսի, նկատի ունեմ ոչ թե այդ երկրի ազդեցությունները ու հայկական կառույցների այդ երկրներում ու եկեղեցու ներգրավման լուրերը արդյոք հաստատվում են թե չէ, կամ ունեք նման տեղեկատվություն, ներգրավված են թե չէ, և մենք կարանք իրանց հետ աշխատենք նաև, չգիտեմ, ինչ որ կերպ խոսակցություն տեղի ունեմ թե չէ, և ճիշտ է, որ հունիս ամսին կամ մայիսի ընթացքում այդ մեծ հայրենադարձության ծրագիր է մշակվում Հայաստան։ Ուրեմն իրականում ամեն ինչ Ձեր կատարողականի վրա է դրական ազդելու, պարոն Սինանյան։ Տեսեք, իհարկե, եթե հայրենադարձություն է լինելու, մենք միայն կարող ենք ողջունել դա, բայց ցավում եմ, որ խոսքը գնում է ժամանակավոր, կարճաժամկետ այցի և ինչ որ կոնկրետ գործողության մասին։ Ռուսաստանի Դաշնությունում իրականում ամեն ինչ շատ բարդ է։ Տեսեք, կա Ռուսաստանի հայերի միություն, բոլորդ գիտեք, այնտեղ կա Ռուսաստանի հայերի ցմահ նախագահ, որը շատ կոնկրետ դիրքորոշում ունի Հայաստանի Հանրապետության և կառավարության նկատմամբ, բայց այս խմբավորումը, որի մասին խոսք է գնում, այդ կառույցի հետ չի։ Հիմա կարող է իրենց շահերը համընկնեն այս պահին, բայց ավանդականորեն իրենք նենց չի, որ մի մարմին են։ Հետևաբար, այո, այնտեղ կան եւ Ռուսաստանի հայերի միությունը կա, կան նաեւ հայրենակցական ավտոնոմիա կոչված կառույցները, որոնք կոնկրետ կառույցներ են, որոնք չեն ուզել Ռուսաստանի հայերի միության մաս կազմել եւ ընդհանրապես իրենք ավելի առողջ են եղել, բայց այս պահին նույնիսկ այդ կառույցի ներկայացուցիչները շատ զգուշավոր են, որովհետեւ իրենց հետ շատ լուրջ աշխատանք է տարվում, այ ես չեմ, ես որևէ բան չեմ ասում այդ պետության ինչ որ մարմինների մասին։ Խոսքը գնում է համայնքային հեղինակություն ունեցող մարդկանց մասին, բայց ասում եմ, որ այդ համայնքային հեղինակություն ունեցող մարդիկ չի կարող որ գործեն ազատորեն, եթե իրենց չի տրվել այդ աշխատանքը տանելու իրավունքն ու հնարավորությունը։ Շնորհակալ ենք, պարոն Սինանյան, շնորհակալ ենք ձեր եւ ձեր կառույցի աշխատանքից։